ոչ թե պարտադրում ենք, որ բոլոր դպրոցներում այս դասագրքով անցնեն, այլ պարտադրում ենք, որ բոլոր դպրոցներում այս կանոնները պահպանեն՝ ուղագրական, քերականականություն, աբանական։ Այսինքն մենք չենք ուզում, որ լեզուն ըստ տարածաշրջանների աղճատվի, յուրովի օգտագործվի կամ յուրաքանչյուր մասնագետ ինքը որոշի, թե գրվում է այն ճար, թե անճար։ Համարում եմ պատմական երևույթ չէ շատ կարևոր քայլ արևմտահայերենը պահելու, պահպանելու, զարգացնելու նաև պետության աջակցությունը այստեղ։